են ըստ ձեզ համակարգված ջանքերը կառավարության ուված ուրեմն տնտեսությունում սթերի բացահայտմանը, մոնոպոլիաների բացահայտմանը, կոռուպցիոն սխեմաների բացահայտմանը, որովհետև երբ որ նման բացահայտումները ԱԱԾ-ի կողմից անգամ տեղի ունեն, եւ ինչու է ԱԱԾ-ն զբաղվում այս ամենով, հա, կարծես թե դրանով պետք է զբաղվեր նաեւ ՊԵԿ-ը, պետեկամուտների կոմիտեն ավելի շատ։ Ինչ խնդիր է կա նաեւ դուք տեսնում, խնդրեմ։ Միացեք միկրոֆոնը։ Ասեք, ինչու է ԱԱԾ-ն զբաղվում, դե չեմ կարող հստակ բացատրություն տալ, միգուցե այն պատճառով, որ մասշտաբները այնքան մեծ են, որ արդեն ազգային անվտանգությանը դա սպառնալի քան է դրաստում, կարող է դրա տակ քաղաքական պատճառներ լինեն։ Ու ինչքանով են համակարգված, այս պահին մենք դեռ տեսել ենք երկու մեծ թեմա՝ Norfolk-ը, այսինքն մաքսազարդման հետ կապված պրոցեսները եւ Երևան Սիթիները, ու երկու դեպքում էլ ԱԱԾ-ն դա միայնակ չի արել, ըստ էության ՊԵԿ-ի ինֆորմացիայի հիման վրա այն էտ ամենը չի արել։ Ու այս երկու թեմաներն են մեծ հաշվով այնքան էլ բացահայտում չեն, որովհետև այդ մասին գրեթե բոլորը ի սկզբանե գիտեն, միգուցե ծավալները չէին պատկերացնում, բայց այդ մեխանիզմները բոլորին էլ հայտնի։ Կարծում եմ պարոն Խաչատրյանի ասած այդ համաձայնեմ, այսինքն պետք է ընդլայնել ու մտնել բոլոր ոլորտները, ու բացահայտումը կլինի իմ համար այն, որ մենք տեսնենք բաներ, որոնց մասին մենք էլ չգիտեինք, իսկ համոզված եմ այդպիսի բաներ շատ կլինեն։ Հետո պետք չի ֆիքսվել մենակ ներմուծման ու առևտրի ոլորտի վրա, կան ահագին ուրիշ ոլորտներ, ոնց էս պետական գնումների հետ կապված ամենամեծ թեման, բայց ժամանակը դեռ քիչ է անցել ու չեմ ուզում շտապացնել, կարծում եմ ու ամենակարևորը պետք է խտրականություն չդրվի, թե բիզնեսը կամ չգիտեմ ինչ պաշտոնյան, որ քաղաքական թեմն է ներկայացնում ու հետ ինչ կապեր ունի, այսինքն եթե մենք Սամվել Ալեքսյանի բիզնեսներն ենք ստուգում, նույն կերպ պետք է բոլոր օլիգարխ պատգամավորների ու ոչ պատգամավորների այդ շարժը ուսումնասիրության տակ առնվի։ Այդ ինչով է կարևոր, կարևոր է նրա համար, որ ոչ միայն այդ ստվերային կոռուպցիոն մեխանիզմներ մաքրվեն, այլև մենք հստակ պատկերացնենք մեր տնտեսության իրական պատկերը, որտեղ օրինակ քննադատությունները որ կան, ես էլ էի տես մտածում, որ կառավարության ծրագիր ինքը կոնկրետություն չի պարունակում, բայց մյուս կողմից էլ, որպեսզի դու կարողանաս ասես, թե քո տնտեսությունը մի քանի ամիս կամ հեկտար հետո ինչ մասշտաբներ կլինի, դու չես կարող ասել, եթե այս պահին չգիտես ինչ է կատարվում։ Օրինակ տեսեք, պարզ օրինակ, ըստ ԱԱԾ-ի հայտարարության 40 միլիարդ դրամի շրջանառություն Սիթիներում, ու այլ Սիթիներում ենա կատարվել ԱԱԾ-ների անունից, չէ՞։ Դա ազդում է այն վիճակագրության վրա, որը ներկայացվում է, այսինքն ՓՄԶ-ների կշիռն ինչքան է, մեծերի կշիռն ինչքան է։ Հա, ահագին ավելանում է։ Ու նաև առանձնացնեմ ՏՄՊՊ-ի հայտարարությունը, քանի որ խոստնած կարծում եմ գործընկերները իրենք էլ կարող են մտնել այդ ինֆորմացիան ստուգել։ Այնտեղ այսպիսի մի ձևակերպում կա, չէ՞, որ 5 խոշոր առևտրային ցանցերի կշիռը միասին կազմում է մոտավորապես 15% ու հղում են անում ԱԱԾ-ին, ԱԱՑ-ին, ազգային վիճակագրական ծառայությանը, որ Հայաստանում կա մոտ 17,000 խանութ, իսկ այդ 5-ի կշիռը 82 հատ են խանութները, ու ասում են այդ 5-ը 15% ունեն։ Դուք մտեք ազգային վիճակագրական ծառայություն, բացեք առևտրի բաժինը ու կտեսնեք, որ Հայաստանում կա 50-ից ավել աշխատող ունեցող խանութ մոտավորապես 100 հատ, որոնց բաժինը ընկնում մանրածախ առևտրաշրջանառության 40%-ը։ Դա ԱԱՆ-ի պաշտոնական տվյալն է, այսինքն առնվազն ՏՄՊՊ-ի գնահատականից 2 անգամ է թիվը տարբերվում, ավելի քան 2 անգամ։ Ու մի կարևոր հանգամանք էլ, տեսեք ինչ կատարվեց, նախ ստիպեցին, որ սուպերմարկետները անցնեն ավելացված արժեքի հարկման դաշտ, հետո գները բարձրացան, հետո իջան։ Հիմա ինչ է կատարվում։ Մի մասը ասում են, գիտեք ինչ կա, ՊԵԿ-ը իրականում հետներելի համաձայնությունը կնքելելի ԱԱՆ-ներով են աշխատում, հիմա ասում են, չէ, ՊԵԿ-ը հայտարարում է, որ նախնի ռեժիմով են։ Ուրեմն եթե սուպերմարկետները այսօր աշխատում են ավելացված արժեքի հարկով ու իրենք այնքան ռեսուրս ունեն, որ գները կարող են իջեցնել, նշանակում է իրենք այսքան ժամանակ աշխատել են երշահույթով, ու դրա համար տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ահագին գործ ունի անելու, այսինքն իրենք պետք է նայեն այդ գնագոյացման ամբողջ շղթան ու հասկանան
իրենք իրականում այս տարիների ընթացքում ինչ արդյունք են ունեցել։ Ումի վերջին բանը ասեմ, այդ ամբողջ գործողությունների հետ համատեղ իհարկե պատիժը ու տուգանքները պետք է լինեն ողջամիտ ժամանակներում, որովհետև եթե տնտեսվարողին դնեն ու այնպիսի տուգանք կիրառեն, որ իր բիզնեսը գնա միանգամից փակման կասնա սնանկացման, դրանից ոչ մեկը չի շահի։ Այսինքն այդ բիզնեսն էլ կփակվի պետության մուտքերն էլ կփակասեն աշխատողներն էլ աշխատավարձը կբանանեն։ Այսինքն պետք չի բիզնեսմեններին նայել որպես հանցագործներ կամ ժողովրդի թշնամիներ։ Բիզնեսը միշտ աշխատել է այն կանոններով, ինչ կանոններ, որ առաջակաշել պետությունը, ու դա պետք է հաշվի առնել, որպեսզի բոլորի շահերը մաքսիմալ պահպանեն։ Չեմ ասում օրենքը շրջանցել, բայց ողջամիտ որոշում միշտ կարելի է գտնել։ Շնորհակալ եմ, Պարսյան։